Պարեվցե սիրելի հայրենագիցներ, այսօրվա նյութը մասամբ շարունակությունը նախորդ անգամ, որ արցախահայության վիճակը Հայաստանի մեջ և ներկա վարչակարգը ինչ քայլեր կառնի։ Արցախահայության վիճակը ցավալի է, չէ կանոնակարգված, Եվ պետական օրենավելի ճիշտը ներկա վարչակարգը պետ եղած քայլերը չարա, որ ատ 100,000 կամ 110,000 արցախցիները ապահով գերբով իրենց ապրուստը կարենան ջարել Հայաստանի մեջ և իրենց քուլխուն վերև դանիք ունենան, որպեսի Հայաստանը սկան, որպես իրենց հայրենիքը։ Դժբախտաբար վարչագարքի բարձրագույն պաշտոն ունեցող անձիկ կհոխորդան, որ Հայաստանը հարաշտիմություն գունե դնդեսաբես, ջամփաները գնորոգեն և այլն, բայց չեն խոսիր գլխավոր վերքի մասին, այդ վերքը Արցախցիներն են, որ բռնադեղափոխվեցան Հայաստան, որպեսզի կարենան իրենց կյանքը ազատել։ Ինչ վիճակի մեջ է արցախցին Հայաստանի մեջ։ Որակավորյալ համալսանանավարտներ կան, որոնք նույնիսկ պրոֆեսորի դիդրոս ունին, բայց ներկայիս որ չունի։ Եգամուդնին աճապ ծած է, որ հազիվ աբրուստնին կրնան հայթայթել։ Ինչ է ասոնց դեսլագանը Հայաստանի մեջ։ Աս ձարկացած գարող անցիկ հերանգար չունին։ Եվ ուստի աս անցիկ կարդակախտեն Ռուսաստան, Կանադա և այլ երկրներ։ Ինչ գնեն ներկա վարչագարկը, նույնը ինչ որ ռավ և որ Արցախը շրջապատված էր, բացի անգ է, Արցախը հանցնողը գլխավորապար Հայաստանի ներկա վարչագարգն է։ Եվ դժբախտաբար իրենց սխալները չեն ընդունիր։ Ոչ միայն հանցնեցին անհողադարածները, որ Երագոմ համացայնության ժամանակ համացայնեցան, այսինքն նոյեմբեր 2020-ին այլ անգի հետ կանցնեցին Քաշաթաղի շրջանը, Շուշին և այն մարզեր։ Ներկա վարչագարկը ինչ հանցնեց Ադրբեջանին, ատ պիտի թվեմ ցեզի, ինչ որ հրադարակված է միջազգային գազմագերբության կողմէ, ուրեմն կարդամ, Արցախի բռնազավթման հետևանքով արձանագրված նյութական գորուստների վիճակագրությունը ըստ Genesis Armenia ուղեղային կետրոն մնաթրամի, 12 քաղաք, 241 քյուղ, 13,550 տուն, որոնց 30% ավելի քան 100-ամյա հնություն ունի, 11,450 բնակարան, հարգապաշին այսինքն, 60,000 ֆաբրիկա, 15 գործարան, 200 մշակույթի տուն,
Գնակերվագալ 200 մշակույթի տուն, 9 մշակույթի գետրոն, 25 թանկարան, երևացեք ինչ բառնագություն ունին այս թանկարանները, 232 դպրոց, 7 քոլեջ, 4 համալսարան, 11 արվեստի դպրոց, 400 միջնադարյան քերեզմանոց, 400 քերեզմանոց, 385 եկեղեցի, 60 վանական համալիր, 2385 խաչքար, 4 չրամպար, 5 չրանցք, 37 հիդրոէլեկտրակայան, 48 հանք, 48 հանք, որոնց մեջ կար նաև ոսկի հանքեր, 11 հիվանդանոց, 230 փուժգետ, և գցե դագը, ցանգը ամբողջական չէ։ Եթե նկատի առնենք դուներու մեջ եղած գահկարացին քորքերը և այլ իրեր հնությունները, այքիները, դնդեսական համալիրները, հավապուծարանները, գենթանիները և 12,500 քառակուսի կիլոմետր հողատարածք, ասոր արժեքը քանի մի տրիլիոն դոլար է, ով է հանցավոր ազ հողատարածքը, դուները, քաղաքները, դպրոցները, մշակութային կենտրոնները հանցնողը Ադրբեջանին, որ ըսավ սկիզբը Ղարաբաղը Հայաստան է և վերջեցավ Ղարաբաղը Ադրբեջան է։ Եվ ներկայիս միջազգայնորեն Հայաստանի բարձրագույն պաշտոնյաները կհայտարարեն, որ Հայաստանը Ադրբեջանեն որևէ հողային պահանջ չունի։ Եվ նույնիսկ չեն ասել, որ արցախցիները պետք է վերադառնան իրենց ծննդյան վայրերը, որ միջազգայնորեն Միացյալ Հայաստանի հողատարածք է։ Ուրեմն, ազ վարչագարկը հետամուտ է, որ ըստորագրե խաղաղության պայմանագիր կամ խաղաղության առաջարկ, համաձայնագիր Ադրբեջանի հետ, որ Փաշինյանը ասաց, որ Ադրբեջանը Ղարաբաղի մեջ ցեղասպանություն կգործադրի։ Եվ նայեցեք, թե ինչ կսե Հայաստանի ներկա արտաքին գործոց նախարար Արարատ Միրզոյան. Այս Ադրբեջանը օգտագործում է արևմտյան Ադրբեջան նարատիվը, ինչը համընկնում է Հայաստանի կրեթե ողջ տարածքի հետ, այսինքն Ադրբեջանը կգոչե ոչ Հայաստանի տարածքը արևմտյան Ադրբեջան։ Իրենք մեզ վստահեցնում են, թե դա տարածքային պահանջ չէ, սակայն դպավորությունը լիովին հակարագն է։ Այսինքն, եթե երկրիմը արտաքին գործոց նախարարը գցե, որ Ադրբեջանը գցե, որ Հայաստանը արևմտյան Ադրբեջան է, անոր հետ ինչպես կնաստուն խաղաղության պայմանագրի մասին խոսիլ։ Աս
հայդարարության յետքը երեք Արարատ Միրզոյանը միջազգային փեմեն գցեր, որ մենք պատրաստ ենք ստորագրելու խաղաղության պայմանագիրը։ Ինչ եզրակացության պիտի հանգինք, որ ած վարչագարկը գծախե, ձախած է ավելի ճիշտը, Ադրբեջանը, որովհետև դիրություն չներ, և հիմա ալ դիրություն չներ Հայաստանին, որովհետև Ադրբեջանի վարչագարկը Հայաստանը կգոչե արևմտյան Ադրբեջան։ Իրականությունը, Հայաստանի հայությունը պետք է գիտնա։ Ας վարչագարկը իրավունք ունի նման պայմանագիրը ստորագրելու։ Հայաստանի հողը մինակ չի պատկանիր Հայաստան ապրողներուն։ Հայաստանի հողատարածքը համահայկական է։ Բոլոր հայերուն հայրենիքն է։ Ներկայիս ադ հայրենիքի սահմանները Ադրբեջանի հետ Հայաստանի հողային բարձունքները կրաված են Ադրբեջանի կողմը։ Արցախի վարչագարքի բարձրացության անցիկ կերևարված են Ադրբեջանի մեջ։ Նման պայմաններու մեջ ինչպես կարելի է խոսիլ խաղաղության մասին, եթե ας վարչագարկը ժողովրդավար է, պետք է բացահայտե, թե ինչ են ադ գետերը 15, 12, 13 կամ 18-ը, որ իրենք համաձայնած են Ադրբեջանի հետ, սակայն քաղնի կպահեն հայությունը, ոչ միայն Հայաստանաբնակ հայությունը, այլ նաև սփյուռքեն։ Հայությունը 11 միլիոն է, որուն 3 միլիոնը գաբրի Հայաստանի մեջ, 7 միլիոնը սպյուրք, ադ սպյուրքը գոչվի ազգությամբ հայ։ Ուստի ներկա վարչագարկը բարդավոր է բացատրություն տալու աշխարհացրի հայության, թե ինչպես գորոշ է Հայաստանին, այսինքն բոլոր հայերու հայրենիքի ճակատագիրը, իրավունք ունի ադ որոշում ունենալու, ոչ։ Ուստի ինչ որ գլա ներկայիս անօրինական է, գրնա որևէ թադարան կամ գառույց, սահմանադրական թադարան կամ որևէ, ας վարչագարկի հրամանին տակ իրականությունը չարտահայտե, բայց ուշ կամ գանուխ ադ իրականությունը բոլոր հայությունը պիտի գիտնա և թադաբարդե ներկա եղած խաղաղության պայմանագիրը կամ համաձայնագիրը, որովհետև միջազգային ցեղասպանակետները որոշում արած են սեպտեմբեր 6-տարված սեպտեմբերին, և ինչ գսեն հետաքրքիր է, որ բոլորը գիտնակ, նկատի առնելով բոլոր Ադրբեջանի գործունեությունը, արցախցիներու հանդեպ շրջափակումը, Լաչինի միջանցքի փակումը, իրենց ցունուցման միջոցներու արգելքը գեզնագացնեն։ Գարտամ ցեզի իրենց եզրակացությունը, Հ
Հետևաբար ցեղասպանակետներում միջազգային ինտերակցիոնը եզրակացնե գհայտարարե որ 2020-2022-ին թեգդեմբերեն մինչև 2023 թվականի սեպտեմբեր լեռնային Ղարաբաղի շրջափակումը ներառելա Լաչինի միջանցքի փակումը գորագե իբրե ստեղծում գյանքի ամբիցի պայմաններով որոնք պիտի հանգեցնեն հայերու ֆիզիկական ոչնչացման կամ դեղուն հայերու ֆիզիկական վնաս պատճառելու որոնք մագի ցեղասպանության ուխտով գնգադվին ցեղասպանական գործունեություններ թիվ 2 գհայդարար է որ խաղաբնակչության ռմբագոծումը միջազգային մարդասիրական օրենքի խախտում է թիվ 3 գհայդարար է որ հայ պատերազմական քերիներու եւ խաղաղ բնակիչներու խոշտանքումը եւ սպանությունը միջազգային մարդասիրական օրենքի խախտում է 4 Ադրբեջանին գոչ գուղե ազատ արձակել հայ պատերազմական քերիները 5 Ադրբեջանին գոչ գուղե գադարելու արդարադատության միջազգային դատարանի որոշումները 6 Ադրբեջանի կառավարության գոչ գուղե գանխարքիլելու հայերու իրավունքներու հետակա խախտումները 7 Ադրբեջանի կառավարության գոչ գուղե գանխարքիլելու հայերու իրենց հայրենիքեն հավելյալ դեղանումները եւ հարկելու Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը 8 գոչ գուղե պաշտպանելու լեռնային Ղարաբաղի մեջ հայկական մշակութային ժառանգությունը 9 միջազգային ընտանիքին գոչ գուղե պաշտպանել լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը 10 միջազգային ընտանիքին գոչ գուղե երաշխավորելու հայերու լեռնային Ղարաբաղ վերադարձը 11 գոչ գուղե ճանչնալու լեռնային Ղարաբաղի հայերուն դեմ գործված հանցագործությունները 12 խորհուրդ կուտա գիրարգելու անցումային արդարադատության քայլեր որոնց շարքին բաջյամիջոցներ միջազգային քրեական դատարանի գոմե կորձի քննություն 13 միջազգային քրեական դատարանի դատախազին գոչ գուղե հետաքննելու հանցագործությունները 14 Ադրբեջանի գոչ գուղե զորքեր ու թուրս վերել Հայաստանի Հանրապետությանն եւ հարկելու Լեռնային Ղարաբաղի հայերու ինքնորոշման իրավունքը ասե որոշումը միջազգային ցեղասպանակետներու ինտերակցիան օդարները ադ որոշումը արի Հայաստանի չրավ Հայաստանի վարչագահը գլերե ենթարկվի թե Ադրբեջանին եւ թե Թուրքիա որ Աբասկային գործունեություն է ասընթացը պետք է բարեփոխվի Թաթրի եւ դիրությունը լա հայության եւ Հայաստանի հողադարածքին ներգա վարչագահը ասընթացով Եթե չառունագե ուշ կամ գանուխ գիդի դաբալի եւ մտածանադություն գիդի դա ժողովրդական ադյանի արչեվ թե ինչպիսի սխալներ կամ որոշումներ կատարեց քիդակցապար վնասելով արցախայության եւ հայաստանի հայության վարչագահքի նպատակը Անե որ բեդությունը բահե ադ բեդությունը հիմնված է ժողովրդու գոմե նախ իր ապահովությունը եւ անվտանգությունը երաշխավորելու եւ ապա իր երկրի մեջ
իր հողադարածը ամբողջությամբ բահելու և գործընծուցած հողադարածքին վերադիրանալու ներկա Հայաստանի վարչագարկը ադ ընծած